Ադրբեջանի նախագահական ընտրությունները ավելի վաղ անցկացնելու իրական դրդապատճառների մասին կարծում եմ, որ տեղյակ են երկրի ղեկավարը եւ մի քանի անհատներ, եւ դա մեր մեկնաբանելու խնդիրը չի, բայց այն տեսակետը, որ դուք ակնարկեցիք, չեմ կարծում, որ իրական է, որովհետև չեմ հավատում, որ հանկարծ Ադրբեջանում այդպես մի անհագուր ցանկություն է առաջացել Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծելու։ Նախկինում, նախորդ տարիներին Ադրբեջանը բազմաթիվ հնարավորություններ է ունեցել խնդրին խաղաղ լուծում տալու, բայց ցավոք սրտի նրանց գործողությունները հանգեցրել են նրան, որ հիմա մենք կարող ենք խոսել միայն կորցրած հնարավորությունների մասին։ Անկախ նրանից, Ադրբեջանում նախագահական թե խորհրդարանական ընտրություններ կլինեն, դրանք կլինեն արտահերթ թե ժամկետների մեջ, Լեռնային Ղարաբաղի խնդիրը կարող է հանգուցալուծվել միայն ու միայն մի պարագայում, եթե Ադրբեջանը հրաժարվի իր առավելապաշտական, անիրատեսական ակնկալիքներից բանակցությունների արդյունքների նկատմամբ։ Մինչև նրանք դրանից չհրաժարվեն, այլ շարունակեն մնալ անուրջների գրկում և զառանցել Երևանը կամ Զանգեզուրը գրավելու մասին, որևէ հույս չեն կարող տածել, որ խնդիրը կարող է լուծվել։ Ես բազմաթիվ անգամ հայտարարել եմ, որ Հայաստանը պատրաստ է ԵԱԿ-ի Մինսկի խմբի առաջարկությունների ներքո բանակցությունները ինտենսիվացնել, լարվածությունը թուլացնել և հասնել խնդրի լուծման։ Բայց ցավոք սրտի մեր ասածները դեռևս մնում են ցանկություններ։ Ինչ վերաբերում է Բուլղարիայի Հանրապետության դիրքորոշման այս խնդրում, ես պարոն նախագահին շնորհակալություն եմ հայտնել Բուլղարիայի հավասարակշռված դիրքորոշման համար։ Բուլղարիան բոլոր ատյաններում միշտ սատարել է Եվրամիության դիրքորոշմանը, և դա ընդհանուր քաղաքականության շրջանակներում է, և միշտ կողմնակից է եղել խնդրի խաղաղ կարգավորման։ Ես հասկանում եմ, թե ինչու է ձեզ մոտ այդպիսի հարց առաջացել, և կարծում եմ, որ պատճառն այն է, որ նախորդ տարվա աշնանը, երբ որ պարոն նախագահ Ադրբեջանում էր, Ադրբեջանի նախագահ իբր շնորհակալություն հայտնեց Բուլղարիայի դիրքորոշման համար, բայց ես ու գիտակցում եմ, որ դա պրովոկացիա է, իրականության մեջ դա պրովոկացիա է, իսկ մենք պրովոկացիաների չենք ենթարկվում, մենք վստահում ենք մեր բարեկամներին և գիտենք նրանց իրական դիրքորոշումը։ Ես շատ լավ հասկանում եմ նաև այն հանգամանքը, թե ինչպես ստացվեց, որ Ադրբեջանի նախագահի այցի ընթացքում մի հայտարարություն ընդունվեց, որտեղ խոսքը գնում էր ընդամենը մեկ սկզբունքի մասին։ Դրանք ժամանակավոր երևույթներ են և պետության դիրքորոշման մասին չի խոսում։ Ցանկացած երկրի որևէ պաշտոնյա կարող է տարբեր հայտարարություններ անել Ադրբեջանի որևէ պաշտոնյայի հետ, բայց մենք պետք է տեսնենք ընդհանրապես այդ երկրի սահմանադրությամբ, օրենքներով, ով իրավունք ունի հայտարարելու, ով ինչպես կարող է մոտենալ խնդրին, բայց այս արդյոք մենք ունենք արդեն շատ մեծ ձեռքբերում։ Նոյեմբերի 24-ին Եվրամիության հետ ստորագրված փաստաթղթում շատ հստակ կան ձևակերպումները և լուծման տեսլականները։ Եվրամիության անդամ երկրները վավերացնելու են այդ համաձայնագիրը, իսկ սա նշանակում է, որ Եվրամիության անդամ երկրներում այս փաստաթուղթը ստանալու է օրենքի ուժ, սրանից բխող բոլոր հետևանքներով։ Շնորհակալ եմ։